Հարգելի քաղաքացիներ, այն ինչ կատարվում է այսօր Հայաստանում, շատ հեշտ նկարագրելի է, եթե ես ասեմ, որ Նիկոլը հայերին դուրս է շպրտում իրենց հայրենիքից, ապա այս միտքը ամբողջությամբ եւ պարզ կնկարագրի այսօրվա իրականությունը։ Ես իհարկե վստահ եմ, որ հարգելի քաղաքացիներ, դուք հետաքրքրությամբ հետևում եք տեղի ունեցողին եւ շատ մանրակրկիտ պրպտում իրականությունը, բայց ես ձեզ եւս մեկ անգամ կասեմ, կհրավիրեմ ձեր ուշադրությունը այն փաստին, որ նկատած կլինեք, իշխանազավթը արդեն տևական ժամանակ է, չի խոսում իր նախաստորագրած թղթից, ընդհակառակը ամեն ինչ փորձում է անել մոռացության մատնելու այդ ստորագրության փաստը եւ իրենց մոռացության մատնելու լավագույն օրակարգեր շեղելու լավագույն ձևը ընտրել են, վերադարձել են իրենց սիրած ու հիմնական գործին՝ ոխ հանելուն հայ ժողովրդից։ Այո, ոխ են հանում Հայաստանի քաղաքացիներից պարզ ցուցադրական բեմադրված պատժիչ գործողություններով։ Վերջին արարը այդ պատժիչ գործողությունների Գյումրիի հրապարակում էր, նախավերջի արարը Արագածոտնի մարզի հոգևոր առաջնորդարանում։ Ես չեմ գուշակի, թե որտեղ կլինի հաջորդը եւ որ քաղաքացիների որ խմբի նկատմամբ դա կկիրառվի, բայց ես վստահ եմ, որ այդ ոխը շարունակվելու է այսօր, շարունակվելու է նաև վաղը։ Քանի որ իրենք համարում են Արցախից եւ արցախահայերից իրենց գլուխը ազատել են, հիմա ընկել են Հայաստանի հետևից։ Եկեղեցականների կալանավորում, հասարակության տարբեր ներկայացուցիչների նկատմամբ խոշտանգումներ, անարգանք եւ վերջերս արդեն նոր նշաձող ենք գրավել, մեր ժողովրդի առաջ մեր եկեղեցու դուռը փակել էին։ Ինչքան հեռուն է գնացել, չէ՞ Նիկոլը։ Պատկերացնում եք, չէ՞, ինչքան է բարձրացել իր տերերի, Էրդողանի ու Ալիևի աչքերում։ Ձեզ էլ այստեղ իրենք առաջարկ ունեն, հարգելի հայրենակիցներ, ասում են՝ մտածեք եւ համակերպվեք, շնորհակալ լինելով, օրինակ, եթե ձեզ նիկոլական բանդան հայհոյեց, որտեւ դրա փոխարեն կարող էին նախընտրել ծեծելը կամ խոշտանգելը։ Շնորհակալ եղեք, հարգելի քաղաքացիներ, եթե ձեզ ծեծի են ենթարկել կամ խոշտանգել են, որտեւ նիկոլական բանդան կարող է որոշել ձեր նկատմամբ կարել քրեական գործ, սարքել, ասենք, ահաբեկչություն։ Այդ դեպքում էլ շնորհակալ եղեք, հարգելի քաղաքացիներ, որտեւ գործ կարելու, սարքելու փոխարեն նիկոլական բանդան կարող է հրահանգ ստանալ ձեզ սպանելու։ Սիրելի քաղաքացիներ, Հայաստանում իշխանությունը զավթվեցին, Նիկոլին Տիկին Մակարչյան, մի վայրկյան։ Այ էս սա նիկոլական բանդայի տրամաբանական շարունակությունն է, որը դուք տեսնում եք, անգամ խոսքի նկատմամբ պրիմիտիվ հանդուրժողականություն իրենք չունեն։ Չբավարարվեց սրանով, անջատեք Տիկին Մկրտչյանի խոսափողը։ Գառնիկ Դանիելյան, համեցեք, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, եթե չեք գալիս, կորցնում եք իրավունքը ելույթի։ Չեք գալիս, շատ լավ։ Տիգրան Պարսիլյան, համեցեք։ Վերջացրել էր արդեն։ Համեցեք, պարոն Պարսիլյան։ Ուրեմն ժամանակին գայք, եկեք։ Եկեք, եկեք։ Ի դեպ ողջունենք Տիկին Մկրտչյանի տիրոջը, Սերժին, եւ իր բանդային։ Ձեռքով անենք, ձեռքով անենք սերժական բանդային, սերժական բանդային ձեռքով անենք։ Պարոն Դանիելյան, եկեք։ Պարոն Դանիելյան, համեցեք, ձենդ, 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 համեցեք, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, մի վայրկյան, էլի։ Ուրեմն, պարոն Հակոբյան, մի հատ լռեք, պարոն Հակոբյան, մի հատ լռեք, պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում։ Իսկ հիմա, պարոն Հակոբյան, մի հատ լռեք։ Պարոն Հակոբյան, մի վայրկյան լռեք, պարոն Հակոբյան, մի վայրկյան լռեք։ Տիկին Մկրտչյան,